Սիրելի ավանդացյալներ, այսօր մեծ պահո չրչանի 6-րդ կիրակինը, որը գալիս է մեզ հիշեցնելու մեր տիրոջ և կրկչի, Իսուս Քրիստոս երկրորդ գալստյան մասին, որը պիտի գա կատելու մեր ելներն ու կենդանիները. Ինչպես ավատո հանգանակության մեջ է գրված, գալոց է նովին արդնով և փառոքոր, իթատելս կենդանիս ևս մերյալս. Մեծ պահո չրչանի յուրաքանչյուր կիրակի սկսած բուն բարի կենդանից մինչև ծաղկազարդ, իր աստվածաշնչական պատկամն ունի փոխանցելու յուրաքանչյուր հավատացյալին, հրավիրելու պատրաստ հոգով դիմավորելու մեր տիրոջ և կրկչի Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը։ Այսօրվա ավետարանական թերցումը պիտի տեսնեն Մատթեոս ավետարանի 22-րդ գլխի 34-ից մինչև 23-րդ գլխի 39-րդ համարներում, որտեղ մեր Տերը Փրկիչ Հիսուս Քրիստոս իր աստվածային խոսքերով հաստատում է իր Աստու որդի լինելը և իր շուրջ եղողներին զգուշացնում է փարիսեցիների և օրենքի ուսուցիչներից, ասելով նրանց. Մովսեսի աթոռ նստած օրենքի ուսուցիչների և փարիսեցիների ասացնեին հնազանդեք, և կատարեք նրան, սակայն ինչ որ իրենք են անում, դուք մի արեք, որովհետև նրանք սովորեցնում են, բայց չեն կատարում, և շարունակելով փարիսեցիներին և օրենքի ուսուցիչներին զգուշացնում է և հանդիմանում իրենց կատարած գործերի և անիրավությունների համար։ Քրիստոս իր խոսքերով զգուշացնում է յուրաքանչյուրիս, հեռու մնալ բոլոր այն գործերից, որոնք կարող են մեր հոգին դժոխքի բաժին դարձնել։ Քրիստոս մեզ զգուշացնում է կեղծավորությունից, չարից, չարախոսությունից, նախանձից և բոլոր այն գործերից, որոնք կարող են մեր հոգու մեջը զարգացնեն չարն ու չարիքը։ Սիրելի ավատացյալներ, անցյալուր մեր եկեղեցին տոնեց մեր հավատոհոր Սուրբ Գրիգոր լուսավորչի մուտն ի վիրապ տոնը։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ Անակ Պարթևի որդին էր, որը սպանեց հայոց խոսրով թագավորին և թագավորի մահվանից առաջ հրահանգեց սպանել Անակի բոլոր գերդաստանը և Մանուկ Գրիգորը իր դահյակի միջոցով փախցվում է դեպի Կեսարիա և այնտեղ մեծանում և ստանում է իր բարձակում ուսումը։ Խոսրովի որդին դրդատ ևս ուղարկում է Հռոմ ուսում ստանալու նպատակով։ Երբ դրդատ չափահաս է դառնում, վերադառնում է Հայաստան և Կեսարիայի վրայով անցնելուց հանդիպում է Գրիգորին և հիանում նրա իմացականության վրա և ուզում է նրանից, որ մաս կազմի իր շքախմբին և ընդունի արքունիքի դիվանապետությունը։ Դրդատ խիստ արձանապաշտ էր, երբ հասնում են Երիզավանի Աննահի կիցում Մեհյանը ծաղիկներ է մատուցում և ուզում է, որ Գրիգոր ևս ծաղիկներ մատուցի կիցուհու արձանին։ Բայց Գրիգոր մերժում է, որովհետև նա արդեն քրիստոնյա էր և հետևում էր Քրիստոսի սիրո և խաղաղության վարդապետության։ Դրդատ բարգանում է և երբ իմանում է, որ իր հոր սպանող Անակի որդին է նրան 12 տեսակ հռոմեական անտանելի չարչարանքներ ենթարկելուց հետո նետել է տալիս խոր վիրա։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ 12 տարի մնում է խոր վիրապի թունավոր մթության մեջ։ Այդ օրերը զուգատիպում են Գայանյանց և Հրիպսիմյանց գույսերի Հայաստան փախուստի հետ և դրդատ սիրահարվում է Հրիպսիմե գույսի վրա և ուզում է, որ ամուսնանա նրա հետ։ Երբ Հրիպսիմեն մերժում է նրան, դրդատ պարկացած կոտորել է տալիս նրանց վաղարշապատում և դրանից հետո հոգեկան ծանր հիվանդանում։ Նրա քուր Խոսրովի դուխտը երազում տեսնում է, որ միակ անձը, որ կարող է բուժել իր եղբորը, Գրիգորն է, որը 12 տարի առաջ խոր վիրապ են ընդվել։
Դուրս է բերվում սուրբը խոր վիրապից, Գրիգոր լուսավորիչ, նախ խաղում է անթաղ նահատակներ, նահատակ լույսերի աճուները, և ապա աղոտքով բուժում է հայոց արքային ու մկրտում նրան և բոլոր արքունիքը։ Այնուհետև անցնում է Կեսարիա և Ռևոնդիոս հայրապետի ձեռքով, ձեռնադրվում է եպիսկոպոս և վերադառնում Հայաստան, առաքելական սահմանադրության համաձայն կարգավորում է բոլոր ծիսակատարությունները, հիմնում եկեղեցիներ, դպրոցներ, ծերանոցներ և այլն, և 301 թվին Տրտատ թագավորի ռովարդակով քրիստոնեությունը պետական կրոն է հռչակվում Հայաստանում, և մենք դառնում ենք առաջին ազգը, որը քրիստոնեությունը ընդունում է որպես պետական կրոն։ Այդ բոլորից հետո սուրբը քաշվում և ապրում է ճգնավորի կյանքով և աղջամվում է Սեպու լեռան վրա, որի մարմինը գտնվում է հովիվների կողմից։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, հավատալով մեր Տիրոջ Հիսուս Քրիստոս երկրորդ կալստյանը, ապրեց սրբակյաց կյանք և դարձավ մեր ազգի լուսավորիչը, լուսավորելով մեր հոգիները Քրիստոսի լույսով, մենք ևս սիրելի ավադացյալներ, ապրենք քրիստոնյային վայել կյանքով, որպեսզի վերջին դատաստանին արժանանան կոչվելու լույսի որդիներ, և ժառանգենք հավիտենական կյանք, որով որդնյալ եք այժմ և միշտ է հավիտյանս հավիտենից։ Amen.